տարի վերջին իր ասուլիսով եւ նրան հաջորդած հրապարակումներով Հայաստանի վարչապետը ըստ էության բացահայտեց իր բոլոր ծրագրերը այսպես կոչված խաղաղության ծրագիրը Երեք հիմնական ուղղությունները։ Սկսենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը, որ արդեն մի քանի օր հետո նախատեսված է ներկայացիչների հանդիպումը հունվարի 14-ին Մոսկվայում։ Մշտապես լինելով Հայաստան-Թուրքիա դիվանագիտական հարաբերությունների հաստատման կողմնակիցը, Լինելով առաջին պաշտոնական Հայաստան-Թուրքիա բանակցությունների մասնակիցը եւ բանակցողը բազմից ասել եմ եւ հիմա էլ կրկնում եմ, որ այս իրավիճակում գնալ Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատման եւ սահմանների բացման դա մեծագույն սպառնալիք է Հայաստանի Հանրապետության համար։ Իրավիճակը կտրականապես փոխվել է պատերազմից հետո։ Պատերազմ, որը մի անգամ էլ կրկնեմ, դեռևս չի ավարտվել։ Նախապայմանները մի անգամ էլ կրկնեմ, որ Թուրքիան առաջ է քաշում եւ որը փաստացի ընդունվել են, որոնք ընդունվել են Հայաստանի ներկայիս իշխանությունների կողմից։ Մի անգամ էլ հիշեցնեմ, հին երեք այսպես կոչված ավանդական նախապայմանները, Ղարսի պայմանագրի ճանաչում Հայաստանի Հանրապետության կողմից, ընդունել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ Արցախի Հանրապետությունը, ավելի ճիշտ Լեռնային Ղարաբաղը ըստ թուրքական կողմի որպես Ադրբեջանի Հանրապետության անկախտելի մաս եւ երրորդը ընդհանրապես ցեղասպանության հարցից հրաժարում։ Հիմա ավելացել է նաեւ չորրորդ նախապայմանը, դա միջանցքներն են Նախճևանի եւ Ադրբեջանի միջև, որոնք ըստ էության թուրանական միջանցներ են։ Սա առաջինը այդ ուղղությունը, որը արագությամբ փորձելու է իրականացնել Հայաստանի իշխանությունը։ Երկրորդ ուղղությունը եւ երկրորդ վտանգն ու սպառնալիքը դա սահմանազատման խնդիրն է։ Կամ ինչպես ասում են դելիմիտացիայի հարցն է որը ինքնըստինքյան արդեն ենթադրվում է ըստ էության արդեն Հայաստանի իշխանությունների կողմից հայտարարված է որ ավարտվելու է եթե այս գործընթացը սկսվի ապա ես կարծում եմ որ դա երկար չի տևի չնայած դա երկարատև գործընթաց է միջազգային հարաբերություններում եւ արդյունքում մենք այնինչ որ ունենք այսօր Գորիս Ղապան ճանապարհին այսինքն ադրբեջանական սահմանակետեր եւ մաքսային կետեր դա մենք կունենանք նաեւ Երևան Գորիս ճանապարհի վրա Տիգրանաշենում Դա կունենանք նաև Հյուսիսում, Ոսկեպարի շրջանում, այն մայրուղու վրա, որը կապում է Հայաստանը Ադրբեջանին։ Սա ըստ էության փաստորեն արդեն հայտարարված է Հայաստանի իշխանությունների կողմից։ Սա անհեթեթություն է, որը հիմա կատարվում է դելիմիտացիան։ Մի անգամ էլ ասեմ, մի քանի անգամ ասել եմ, դա
երկու պետությունների միջև հարաբերությունների դեթե բարձրագույն աստիճանն է, որ սկսում են դելիմիտացիայի, այսինքն սահմանազատման գործընթացը։ Բայց պատմության մեջ չի եղել դեպ, որպեսզի այսպիսի պայմաններում կատարվի դելիմիտացիա, այսինքն այսօր Ադրբեջանի հետ մենք ունենք ոչ թե սահման, այլ ունենք շփման գիծ, իրականում ռազմաճակատ, կատարվում է ռազմաճակատի դելիմիտացիա։ Եվ եթե ուշադրություն դարձրել եք, Հայաստանի իշխանությունները ընդամենը մի անգամ ասացին, որ տեղի ունեցել ագրեսիա Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան հանրապետության տարածքների նկատմամբ, և դրանից հետո արդեն հրաժարվեցին այս խոսքից։ Պահանջ էր դրվում նույնիսկ, որ պետք է դուրս գան, ազատեն այդ պահանջները, նույնպես վերացել են։ Սա երկրորդ մեծագույն սպառնալիքն է, և երրորդը իհարկե հաղորդակցության ուղիներն են, որը կարծես թե արդեն նույնպես պայմանավորվել են, այն ուղիները կրկնում են, որոնք պետք է կապեն Նախճևանը Ադրբեջանին։ Հետաքրքիր է, որ Հայաստանի իշխանությունները խոսում են տարածաշրջանում և Հայաստանի շուրջ բոլոր կոմունիկացիաների, այսինքն փոխադրամիջոցների բացման մասին, բայց Ադրբեջանը դրանք փակում է։ Ամենավառ օրինակը, դա մեր զարկերակ կի նշանակություն ունեցող ճանապարհն է, խոսում եմ Գորգորիս Կապան ճանապարհի մասին, այսինքն գնում է հակառակ գործընթացը։ Այստեղ կա մի շատ կարևոր հանգամանք, որի մասին ուզում եմ ձեր հետ խոսել։ Անկախ նրանից այս գործընթացները, բոլոր երեք գործընթացները կհաջողվեն թե ոչ, սրանք հետագայում հաջորդ իշխանությունը Հայաստանի կարող է անմիջապես չեղյալ համարել, դրա համար ունենալով շատ ամուր հիմք հանձինս միջազգային իրավունքի։ Բոլոր այս գործընթացները կատարվում են ուժի կիրառման, ես արդեն ագրեսիան նշեցի, ուժի կիրառման և ուժի սպառնալիքի կիրառման ազդեցության տակ, այսինքն ուժի սպառնալիքի կիրառման տակ են կատարվում այս բոլոր գործընթացները, որ ինչպես գիտեք, միջազգային իրավունքի կոպիտ խախտում է։ Ուժի սպառնալիքի փաստերը բազմաթիվ են։ Ադրբեջանի նախագահ Ալիևի բազմաթիվ հայտարարությունները, եթե որևէ մեկին կհետաքրքրի, հղումները հետո ես կարող եմ տալ, սկսած սահմանազատումից, որ հակառակ դեպքում մենք դա ուժով կանենք, և կոմունիկացիաներից, որը իրենք անվանում են Զանգեզուրի միջանցք։ Եվ ես կուզեմ, որ թե Բաքվում, թե Անկարայում այս մասին շատ լավ իմանան, որ դրանք կատարվում են այս գործընթացները միջազգային իրավունքի կոպիտ խախտմամբ։ Ինքը Հայաստանի վարչապետը այդ մասին հայտարարել է։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ եթե ես սա չանեի, ապա պատերազմ կլիներ։ Այսինքն երկու կողմերն էլ ընդունել են ուժի սպառնալիքի փաստը։ Հայաստանի իշխանությունները, որոնք բազմից եմ ասել, կառավարվում են դրսից, ըստ էության Ռուսաստան արևմուտք ընտրությունում կողմնորոշվել են դեպի Թուրքիա։
Տարվա վերջին ակտիվ պրոպագանդա էր գնում եւ ստեյցան ինչ էր հայտարվում, որ Թուրքիան, Ադրբեջանը մեր համար վտանգ չեն։ Չեր խոսում Թուրքիայի ներկայիս քաղաքականության մասին, այլ ինչ որ գենետիկ փաստարկներ էին բերվում, եթե դուք համարում եք թուրք ժողովուրդը մարդասպան ժողովուրդը, այսօր փաստը նա է, որ թե Հայաստանը, թե Ադրբեջանը Հայաստանի համար կենսական էգզիստենցիալ վտանգներ են։ Իսկ ամենամեծ էգզիստենցիալ վտանգը Հայաստանի և ընդհանրապես հայության համար դա Հայաստանի ներկայիս իշխանությունն է։